հարցնում եմ։ Միթե մեզանից, մեր համար, մեզանից ավելի լավ, մեր մասին պետք է մտածող լինի։ Եթե դուք դրանով մեզ լավություն եք անում, պետք չէ լավություն։ Լավություն կարան անեն, երբ որ մարդուդ համաձայնացնում են, ոչ մեկ անձամբ իմ հետ կանես մարդուդ չի համաձայնացել, այդ պահում է։ Պետք է ուղղակի անհասկանալի ու արտուժիշուն է բան։ Կապ չունի, տվես, չտվես, դե հարցը պրինցիպիալ է։ Իշքանով տվես 1000 ներողություն, իշքանով տվես կամ վնաս տվես կամ չտվես, դա երկրորդական, երրորդական է, հարցը հիմա դա չի։ Պրինցիպիալ սկզբունքորեն ես մի բան եմ ուզում հասկանալ, առանց իմ համաձայնության, առանց իմ իմացության, ինչու այն գրպանից փող հանվել ու անհայտ տեղում ինչ-որ մնացել է գումարը։ Ինչի համար։ Ինչքան է պակասել ձեր գումարը։ Ամեն մեկի մոտից տարբեր է, մարդիկ, ասենք ամեն մեկը տարբեր գումարներ է ստանում։ Կարող կախված պաշտոնից եւ այլն եւ այլն։ Դրա համար չեն կարող, ասենք ամեն մեկի ես կոնկրետ ոնց ասեմ, իմը ասեմ կոնկրետ 8500 դրամ։ Եթե այդտենց է, կոնկրետ է շատ։ Բարձրացնենք, եթե ուղղակի սենց անենք, ուղղակի թող մեր հարցերին պատասխանը մի հատ նորմալ, մենք իմանանք ինչ է կատարվում, նոր հետո գնացած ձեր հարցերին պատասխանենք, որպեսզի հանկարծ սխալներ չլինի, հանկարծ ինչ-որ, չգիտեմ, ուրիշ, ասենք, ես խոսքերը չփոխեն ուրիշ ձևի ասեն, հանկարծ ասենք ուրիշ պրովոկացիոն անել չէ, զուտ է դա, մի հատ իմանանք ինչ են պահում, զուտ դրա համար, կամ խի են պահում առանց մեզ ասելու, կամ խի են ուր այդ գումարները վերջապես։ Լավ ուրիշ բան ասում, մեկ անցման չէ, հունվար անցմանից սկսած պահել են, հիմա եկավ հունվարի 28-ը, Սահմանադրական դատարանը կարա չէ, հետաձգի։ Հետաձգի ասենք մինչև հունիսը կամ մինչև, գիտեմ, սեպտեմբեր։ Նորից պահելու են, չէ՞։ Այսինքն դուրս եկավ օրենքը կասեցված է, բայց մեզից պահում են։ Իսկ տնօրենի հետ խոսացել եք։ Դեռ չէ, ասեք խոսանք տեսնենք։ Չգիտենք, մեր ասում բարձր է գնահատում էլեկտրական ցանցերի աշխատակիցների բողոքի ակցիան, ինքնակազմակերպումը։ Այն կազմակերպվածությունը, որով նրանք այսօր այստեղ հավաքվել են, շատ բան է ասում։ Մարդիկ բողոքում են արդարացի, առանց իրենց հարցնելու մտել են իրենց գրպանը, կատարվել են պահումներ, առանց հաշվի առնելու իրենց ցանկությունները, իրենց կարծիքները։ Ընդ որում նրանք հավաքել են ստորագրահավաք, կազմակերպել են ստորագրահավաք, արդյունքները ներկայացվել են ղեկավարությանը, բայց ոչ մի արդյունք առ այսօր չի եղել։ Միայն այսօր, երբ ղեկավարությունը իրենց իմացել է, որ մարդիկ արդեն նախաձեռնել են բողոքի ակցիա, փորձել են համոզել նրանց հետ կանգնել այս քայլից, ասելով, որ ունենալու են ժողով։ Տղաները բնականաբար չեն հավատացել այդ ամենին, դիտարկելով դա որպես հերթական ժամանակ ձգելու միջոց եւ այսօր այստեղ են իրենց ձայնը ասելու, իրենց հարցերը ուղղելու ղեկավարությանը եւ սպասում են հստակ պատասխանների, հստակ հարցերի։ Փաստորեն Սահմանադրական դատարանը իր որոշմամբ իրավունք էր վերապահել գործատուներին չփոխանցել փողերը ֆոնդերին եւ աշխատակիցներին տալ իրական աշխատավարձ, ինչքան ստանում էին մինչեւ այդ։ Նոր որոշում եւս մեկ ունի Սահմանադրական դատարանը, Արծիկ Մինասյանի ներկայացված նոր միջնորդության հետ կապված ամսի 11-ին որոշումը կայացրեց, որտեղ մասնավորապես ասվում է այս հարցի շուրջ ցանկացած վիճահարույց թեմա պետք է գործի մարդու իրավունքների գերակայությամբ, այսինքն եթե մարդ իրավունք ունի ֆոնդ չընտրել եւ ստանալ իր աշխատավարձն ամբողջությամբ, ապա գործատուն պետք է դա ապահովի, իսկ մնացած բոլոր հարցերին Սահմանադրական դատարանը առանձին անդրադառնալու է իր վերջնական որոշմամբ, այսինքն հիմիկվա ոչ մի հիմք չկա ժողովրդից, աշխատակիցներից, աշխատավարձից պահումներ անելու։ Ընդ որում գործատուն պահումներ անելու իրավասություն չունի, օրենքով, նույնիսկ այս կենսաթոշակային օրենքով պահումներ անելը չի մտնում իր պարտականությունների մեջ, նա պարտավոր է գանձել եւ փոխանցել ֆոնդերին, բայց քանի որ ֆոնդ չի ընտրվել աշխատակիցների կողմից, այդ պահումները փաստորեն անհիմն են լինում եւ աննպատակ։ Այդ պահումները նույնիսկ հետո կարող են աշխատակիցները դատական կարգով ստանալ, պահանջելով նաեւ տոկոսների փոխհատուցում, հաշվի առնելով գնաճը մի քանի ամիսների, հաշվի առնելով այն եկամուտը, որը կարող էր իրենց բերել այդ գումարները։ Մի խոսքով կատարվել է մարդկանց հիմնարար իրավունքներից մեկի սահմանադրությամբ ամնագրված սեփականության ազատ տնօրինման իրավունքի խախտում, մտել են մարդկանց գրպանը առանց իրենց կարծիքը հաշվի առնելու եւ մարդիկ արդարացիորեն իրենց բողոքի ձայնն են այսօր այստեղ հայտնում։
Կոչ ենք անում ղեկավարությանը իջնել եւ երկխոսության գալ աշխատակիցների հետ, լսել նրանց ձայնը, պատասխանել նրանց հարցերին։ Միայն այդ ճանապարհով կարող է էլեկտրական ցանցերը աշխատել եւ բավարարել իրենց աշխատակիցների պահանջները։ Իրանցից մարդ խոսի։ Ուրեմն մենք այսօր հավաքվել ենք ստեղ աշխատակիցներով, մեր ընկերներով, հավաքվել ենք, որպեսզի հասկանանք, թե ինչի հիման վրա են աշխատողներից պահվել, աշխատավարձերից պահվել գումարներ։ Հասկանանք դրա հիմնավորումը որն է ու որտեղ են այդ գումարները։ Ուզում ենք, որպեսզի մեզ բացատրություն տան։ Հիմա տեսնենք, չգիտեմ, ով կմոտենա մեզ կամ ում հետ մենք խոսանք, որպեսզի այդ հարցերի պատասխանները ստանանք։ Կոնկրետ այս պահի դրությամբ կան հստակ ձևավորված հարցեր, հետագան արդեն ոնց կլինի, ոնց կզարգանա, դա կախված կլինի այդ հարցերի տված պատասխաններից։ Ինձ անձամբ չի մոտեցել։ Դե նորից ինչպես միշտ իրենց գործելավոճը պարզ է։ Աշխատակիցներին նույնիսկ այս դեպքում, երբ որ իրենց վերաբերող իրենց ուզող հարցներ, հա ոչ ոք քաշվի չառավ։ Եկան լրագրողներ ինչ-որ բան ասեցին, գնացին, իսկ աշխատակիցները, այստեղ աշխատակիցներն են եկել բողոքելու։ Ու ինչի ժամը 4-ին, եթե այս մարդիկ արդեն այստեղ են եւ արդեն ունեն հարցեր, որոնց սպասում են պատասխաններ։ Մենք պահանջում ենք, որ հենց հիմա սկսվի երկխոսություն։ Մարդիկ եկել են ասելու, որ դեմ են այս իրենց իրավունքների ոտնահարմանը։ Դեմ ենք։ Դեմ ենք, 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 դեմ ենք։ Կոչ ենք անում ղեկավարությանը իջնել եւ երկխոսություն սկսել աշխատակիցների հետ։ Իջեք, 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 իջեք։ Ժամը 4-ը չեք գնալու աշխատանքի։ Ժամը 4-ը հանգիստ կարա դառնա այդ ժողովի ժամը 4-ը, հանգիստ կարա դառնա ժամը 11-ից։ Դա ցկելու իմաստը ես չեմ տեսնում։ Իսկ եթե չիջնեն, չեք գնում աշխատանքի։ Իհարկե, գնալու ենք այստեղ։ Ստեղ ես ուղղակի մի հատ փոքր ակնարկ անեմ, հա։ Նման բան տեղի ունեցավ Հարավ-Կովկասյան երկաթուղիների հետ կապված։ Այնտեղ էլ Արմիության նախագահը ինչ-որ ժամ նշանակեց, որ բարձրանան իրենք խոսեն ղեկավարության հետ։ Արմիության նախագահը հայտարարություն արեց, եթե աշխատակիցներին ելքը այդ խոսակցության չբավարարի ինքը հրաժարական կտա, բայց ես ինչքան տեղյակ եմ դեռևս ինքը հրաժարական չի տվել, իսկ աշխատակիցներն այդքան էլ ուրախ չեն եղել որոշմամբ։ Սա ձեր հարցին պատասխան, որ ժամը 4-ին ինչ-որ հանդիպում կա, ու սա արդեն երրորդ դեպքն է, ինչ-որ 4-րդ դեպքն է սենց խնդիրների, ու փորձը ցույց է տալիս, որ ինչը փակ գրասենյակներում խոսակցությունները մենք ոնց տեսնում ենք, արդյունքի չեն բերում։